Չիք չարիք առանց բարիքի։ Բուլղարական ժողովրդական հեքիաթ։ Երկու ընկեր հանդիպում են իրար, հալ քեֆ հարցնում. «Ո՞նց ես, ախպերացու»։ «Լավ եմ, մի քիչ փող հավաքեցի, մի խոչկոր գնեցի»։ «Լավ ես արել»։ «Այնքան էլ լավ չէ, որովհետև խոչկորը վատը դուրս եկավ։ Փախչում ընկնում է արտերը, մարգերը փորփորում»։ «Այ էդ մի բանը վատ է։ Դե ինչ ասեմ, վատը վատ է։ Բայց չիք չարիք առանց բարիքի։ Քո զուկս արտերը փորփրելիս մի կճուճ լիքը ոսկի հանեց»։ «Օ, էլ դրանից էլ լավ բան, ի՞նչ ես ուզում»։ «Այնքան էլ լավ չէ։ Այդ ոսկիներով երկու ոչխար առա, բայց դրանք էլ հիվանդացան ու սատկեցին»։ «Այ դա վատ է»։ «Վատը վատ է, բայց արի տես, որ ոչխարի կաշին թանկացավ։ Ես էլ դրանց կաշիները ծախեցի և ավելի շատ փող վաստակեցի, քան իրենք ոչխարներն արժեին»։ «Լավ ես դասավորել»։ «Այնքան էլ լավ չէ։ Այդ փողով տուն գնեցի, վառվեց»։ «Դա արդեն շատ վատ է»։ «Է, ինչ ասեմ, չիք չարիք առանց բարիքի։ Տանս հետ տրեխներս էլ այրվեցին ու հիմա բոբիկ եմ ման գալիս։ Համ թեթև է այսպես, համ էլ ոչ ոք չի հարցնի, թե ինչու են տրեխներդ մաշված»։ «Ուրեմն տրեխներդ մաշված էին։ Տես, այդ մեկը վատ է»։ «Չիք չարիք առանց բարիքի։ Հիմա դու կվերադարձնես այն փողը, որ պարտք էի տվել քեզ, և ինձ համար նոր տրեխներ կառնեմ։ Հներս քո երեսից պատռվեցին, այնքան որ ման եկա քեզ գտնելու համար»։ «Այդ ամենը լավ է, միայն թե հիմա ես փող չունեմ, որ պարտքս վերադարձնեմ»։